Լույսի իրավունքը Բաբկեն Թունյանինն է, պարոն Թունյան համեցեք։ Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մեր լավ գործընկերոջ հարցն են քննարկում, ես ֆինանսա-բյուջետային հանձնաժողովին իստի ժամանակ էլ նշեցի, որ օրինակ ինձ համար ավելի ցանկալի կլիներ պարոն Մանուկյանին շարունակել տեսնել ազգային ժողովում, որտեղ մենք պարոն Մանուկյանի ռեսուրսը կորցրեցինք, բայց ամեն դեպքում կենտրոնական բանկում կարծում եմ պարոն Մանուկյանը նույնպես պետական համակարգին որպես պրոֆեսիոնալ պետք է գալու ու թարմ շունչը մտցնելու այդ կառույցի մեջ։ Այնպես որ այդ հարցով որևէ մեկիս մոտ կասկած չկա, ամեն դեպքում մեր խմբակցության մոտ, և կոչ եմ անում բոլորին, եթե դիտարկում ենք մասնագիտական առումով ու ոչ այլ տեսանկյուններից, կողմ քվեարկել պարոն Մանուկյանի թեկնածությանը։ Հիմա անդրադառնամ նաև հարց ու պատասխանի և ելույթների ընթացքում հնչած որոշ մտքերի, թեմաների, քանի որ դրանք և որոշ առումով առնչվում են կենտրոնական բանկի գործունեությանը և նաև մեր հասարակության միստվար հատվածին են հետաքրքրում։ Ամենաքննարկվող թեմաներից մեկը գնաճ։ Բոլորը խոսում են գների աճի մասին։ Այստեղ ուղղակի պետք է տարբերակում դնել։ Կա գնաճ և կա գների աճ։ Դրանք տարբեր հասկացություններ են ու ցավոք սրտի անգամ քաղաքական գործիչների շատերը երբեմն չեն իմանում, թե որի դեպքում հասցեատերը ովը։ Օրինակ կարտոֆիլի, կարաքի և այլ ապրանքների գների աճի հասցեատերը ոչ թե կենտրոնական բանկն է, այլ օրինակ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը։ Կենտրոնական բանկը ընդհանուր գնաճն է կարգավորում, որի մասին շատ գիտեք։ Ուրեմն ինչ ենք անում, ամենա օգտագործվող մեթոդը։ Նայում ենք այդ մի քանի 100 ապրանքատեսակների ցանկում, ընտրում ենք այն ապրանքատեսակները, որոնք ամենաշատն են աճել ու սկսում ենք դրա վրա կառուցել մեր խոսքը, հա։ Կարտոֆիլը աճել է այսքան տոկոսով, այսինչ աճել է այսքան տոկոսով, որևէ մեկը չի ասում, որ գները չեն աճել Հայաստանի Հանրապետությունում։ Բայց երբ մեղադրական տոնով են հայտարարություններ հնչում, պետք է հասկանալ, թե կան որոշակի բաներ, որոնք կառավարությունը կամ կենտրոնական բանկը պետք է անեն և չեն արել, կամ պետք է ավելի լավ անեն, բայց վատ են արել։ Վերաֆինանսավորման տոկոսադրույքի մասին է խոսում, ԿՄՊՊ-ի գործունեության մասին էլ կարող է խոսել։ Ես առաջարկում եմ, եթե կան այդպիսի լավ առաջարկներ կամ մտահոգություններ, կարող եք մասնագիտական քննարկումներ կազմակերպել, կարող եք ազգային ժողովի լսումներ կազմակերպել, հրավիրենք բոլոր մասնագետներին ու հասկանանք ինչու է այսպես։ Բայց որ ասում ենք գնաճը ներմուծված է եւ միջազգային գներով է պայմանավորված, դա ոչ թե օթի մեջ ենք ասում, այլ հստակ թվեր կան, որոնց հետ չի կարելի չհամաձայնվել, կա վիճակագրություն միջազգային, որ ցույց է տալիս, որ Հայաստանում գները աճել են որոշ դեպքերում ավելի քիչ, քան այլ երկրներում։ Իհարկե դա այն մարդկանց, որոնց եկամուտները ցածր են, այդ մարդկանց խնդիրները դրանից ամենևին չեն թեթևանում, բայց նաև պետք է փորձենք չշահարկել։ Օրինակ կարտոֆիլի մասին, որ խոսում եք, ասում եք, ինչու են կարտոֆիլի գները թանկացել։ Թանկացել են, որովհետև կարտոֆիլի նկատմամբ պահանջարկը ավելացել է, ավելի շատ է արտահանվել և գները ըստ էության բարձրացել են։ Այդ դեպքում կարող եք ասել, երբ օրինակ խաղող աճեցնողները, երբ որ պիտի հանձնեն այդ խաղողը կոնյակի գործարաններին կամ գինու գործարաններին ու բողոքում են, ասում են գինը ցածր է, այդ ժամանակ ինչու եք ստիպում, որ օրինակ ավելի բարձր գնով ընդունեն այդ խաղողը։ Այսինքն կան դեպքեր, որ շուկան է կարգավորում, պետք չէ այդ հարցերով մանիպուլյացիաներ անել։ Գնումների հետ կապված, մեկ անձից գնումների թեման։ Ես մեր հանձնաժողովի վերջին նիստում, երբ քննարկում էր գնումների մասին օրենքում փոփոխությունները, ֆինանսների փոխնախարար Ավակ Ավանեսյանին խնդրել են ներկայացնել հստակ վիճակագրություն, թե արդյոք մեկ անձից գնումները աճել են, եթե աճել են, ինչու են աճել, և պարզվեց, որ աճը մի քանի տոկոսային կետ է, այսինքն էական չի, և այդ աճի մեջ հիմնական բաղադրիչը դրանք այն ծառայություններն են, ընդհանրապես ամբողջ ծավալի մեջ այն ծառայություններն են, որոնք պարզապես մեկ անձից բացի այլ տեսակի գնում հնարավոր չի իրականացնել։ Էլեկտրաէներգիա, առողջապահական ծառայություններ և այլն։ Եվ
Մի կարևոր հանգամանք եմ ուզում նշել, որ երբ ասում ենք մեկ անձից գնում ու ասում ենք դա նշանակում է կոռուպցիա, ուրեմն գաղտնիք չի ձեզ համար, որ Հայաստանում բյուջետային միջոցները գրպանվել են ոչ թե մեկ անձից գնումների, այլ Սարկովի տենդերների միջոցով։ Եթե դուք նայեք, այսինքն երկու մրցույթ է անցկացվում, կամ երկու գնում պետք է իրականացվի, մեկը մեկ անձից է, մեկը մրցույթի տարբերակով, այսինքն հստակ կարող ենք ասել, որ մեկ անձիցը կոռուպցիա է, մրցույթը կոռուպցիա չի, ոչ, որովհետև այդ մրցույթները գիտենք ոնց են կազմակերպել, այդ մրցույթների արդյունքներում գիտենք ինչ ծավալի ատկատների մեխանիզմներ են աշխատել, ու գիտենք այդ մրցույթները ոնց են կարվել առանձին ընկերությունների հակով։ Գների և աշխատավարձերի թոշակների մասով, իհարկե պետք է մեզ մոտ մարդկանց եկամուտները առաջանցիկ աճ ունենան գների նկատմամբ, բայց նաև պետք է հասկանալ, որ կան իրավիճակներ, երբ ուղղակի պետք է նայել նաև հնարավորություններին, ու նվազագույն աշխատավարձը ուզում եմ ձեզ հիշեցնել, որ վերջին անգամ բարձրացվել է ազգային ժողովի պատգամավորների առաջարկով 55,000 դրամ, ես դառնալով 68,000 դրամ։ Եվ կառավարության ծրագրում մենք նախատեսել ենք, որ նվազագույն աշխատավարձի մակարդակը կբարձրացնենք այնքան, որ դա պակաս չի լինի նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից։ Սա մեր քաղաքական խոստումն է, որը մենք հաստատ ի կատար ենք ածելու։ Այսինքն, այդ առումով որևէ կասկած թող չլինի։ Եվ երբեք նման իրավիճակ չի եղել, որ մարդկանց ստացած թոշակը սպառողական զամբյուղին գոնե ծածկի, երբեք մենք նման իրավիճակ չենք ունեցել։ Ուրեմն, հա, եթե ասում եմ մանիպուլյացիա մասը, որ ասում ընտրում ենք մի քանի ապրանքներ ու դրանց վրա ենք կենտրոնանում, մենք 2016-17 թվականներին ունեցել ենք տարիներ, երբ օրինակ խոզի միսը աճել է 37%-ով, հանել է մեր ցուցանիշները, կարակը թանկացել է 41%-ով, հիմա ոչի նշանակում, որ պիտի մենք դնենք ինչ-որ մի ապրանքի հիման վրա ու սկսենք կառուցել, ասել, դե ուրեմն եթե կարակը թանկացել է, մարգարին կերեք, այդպիսի բան որևէ մեկը ոչ ասել է, ոչ է պատրաստվում ասել։ Գնաճի մասին մեր գործընկերներից մեկը խոսում էր, ասում եք առավելագույն գնաճը պետք է լինի 5.5%։ Ես ընդհանրապես խնդրում եմ, որ եթե մասնագիտական բաներից խոսում եք, մի քիչ հասկանանք ներկությունները։ Մեզ մոտ այդպիսի պարտադրանք չկա, որ առավելագույն գնաճը պետք է լինի 5.5%։ Մեզ մոտ կա գնաճի նպատակագրում, որը պետք է լինի 2.5%-ից մինչև 5.5%։ Այսինքն, եւ չափից դուրս ցածր գնաճը ու գնանկումն է անցանկալի երևույթ, եւ չափից դուրս բարձր գնաճը, ու երբ գները բարձրանում են այդ նախատեսվածից ավել, որևէ մեկը շուկայական տնտեսության մեջ չի կարող գնալ ու մարդկանց ասել, գիտեք ինչ, քո ապրանքը ես գնից ավել մի վաճառի։ Մենք շուկայական տնտեսության մեջ ենք ապրում, եթե ոմանց համար այդ տարբերական թունել չի, բայց իրականությունը սա է։ Հնչեց նաև, որ մարդիկ իրենց եկամուտներն են ավելացնում, իսկ գներով ու գնումներով թալանում են։ Այդ առումով կարծում եմ եկամուտների ավելացման ամենավառ ապացույցը այն շոշափելի ունեցվածքն է, որը գրանցված է մեր և ոչ մեր անուններով։ Սա տեսանելի է, ու դրա մասին մենք այստեղ ինչքան էլ ամբյոնից խոսենք, մարդիկ շատ լավ դրա մասին գիտեն, այսինքն այդ ամեն ինչը մեզ մոտ շատ լավ երևում է։ Եվ վերջին բանը գնումների մասին, պարոն Մանուկյան, որ խոսում եք, ուզում եմ ասել, որ եթե ձեր խմբակցության պրոֆեսիոնալ պատգամավորները այս ամեն ինչին լուրջ մասնակցություն ունենան, մենք պատրաստ ենք այդ քննարկումներին մասնակցել ու մենք էլ մեր կարծիք ասել, եթե տեսնենք այդ որոշակի խախտումներ կան, արձագանքել։ Բայց քանի որ ի վերջո խոսում ենք նաև մարդկանց գնող ունակության մասին, սոցիալական վիճակի մասին, ընդհանրապես տնտեսության մասին, ամենակարևոր բաներից մեկը, որ այս վերջին օրերին ին վրա շատ բացասական ազդեցություն թողեց, այդ պատվաստումների ցուցանիշն է ու կովիդի դեպքերի քանակը։ Հիմա կասեք ինչ կապ ունի դա, որովհետև պատվաստումների տոկոսայնությունը ուղիղ կապ ունի տնտեսության հետ։ Ես
կես րոպեից կավարտեմ, պարոն Սիմոնյան, ձեր թույլտվության։ Ու ինչու եմ համարում սա ասում, որովհետև ձեր խմբակցության պատգամավորները ինձ հրապարակային ասում են, ես որ մտնում եմ խանութ, որ ինձ ասում են դիմակ դիր, շրջվում եմ, դուրս եմ գալիս։ Այդպիսի բան ասելու իրավունք կարծում եմ գոնե պատգամավորները չպետք է ունենան։ Եվ առիթից օգտվելով մի կարճ բան է, պարոն Մանուկյան, երբ որ մենք Կիպրոսում մեր գործընկերների հետ քննարկում ենք Հայաստանի Կիպրոսի մեջ հարաբերությունների հնարավոր բարելավումը, գործարար կապերի ընդլայնումը, այդ օրերին մի քանի հոգով շատ գրեհիկ բառապաշարով ողոքի ակցիա են իրականացնում հյուրանոցի առջև։ Ես մոտեցա այդ մարդկանց, մի քիչ փորձեցի զրուցել, չստացվեց, որովհետև երկխոսությանը իրենք հակված չէին, և հարցրեցի, արդյոք դուք որևէ կուսակցության ներկայացուցիչ եք, ասեցին ոչ։ Հետո ես կարդացի, որ դուք ասացիք, որ նրանց թվում կան ձեր կուսակցական ընկերներ, ինչի համար դուք հպարտ եք։ Ես ուզում եմ հարմար առիթի դեպքում պարզաբանել, պարոն Մանուկյան, ինչի համար եք հպարտ, որտեղ այդ մարդիկ, ըստ էության, որևէ էթիկապես ընդունելի բան չեն արել, և ինչպես է ստացվում, որ այդ մարդիկ հերքում են, որ ձեր կուսակցության անդամ են, իսկ դուք նման բան եք պնդում։ Եվ ուզում եմ ասել, հիշեցնել, որ մենք, պարոն Մանուկյան, միասին Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության պատվիրակության անդամ ենք։ Դուք ինչպես կվերաբերեք, եթե մենք պատվիրակությամբ 4 հոգով գնանք որևէ երկիր ու փորձենք մեր երկրի խնդիրներով զբաղվել ու որոշակի խումբ ձեր հասցեին հնչեցնի ամենավերջին բառապաշարը։ Խնդրում եմ առիթի դեպքում այդ հարցն արձագանքել։